Տիկին Ադանալյան, ձեր որդու պատմությունը բոլորիս արդեն հայտնի է, գիտենք ձեր պահանջը որն է, ինչի համար եք պայքարում, եւ օրերս կառավարության նիստի մոտ դուք գնացել եք, որպեսզի հանդիպեք վարչապետ Փաշինյանին, բայց բորբոքվեցիք, այնտեղ խնդրում էիք, դիմում էիք նրան, այնուհետեւ պահանջում, որպեսզի նա իջնի եւ ձեզ հետ սրուցի, ինչ եղավ այդտեղ եւ դրանից հետո ինչ որ կերպ ձեզ հոգին արձագանքող եղավ, թե ոչ նույն կառավարությունից։ Շատ լավ, հոկտեմբերի 4-ին ես, քանի որ 5 շաբթի եւ կառավարության հերթական նիստի օրն էր, ես փորձեցի գնալ կառավարության շենք, որպեսզի կոնկրետ հանդիպեմ վարչապետին, որպես ժողովուրդ իմ կողմից եւս ընտրված վարչապետին հանդիպելու, քանի որ սպառվել էին բոլոր միջոցները վերջինիս տեսնելու հետ կապված, եւ դիմումներ, եւ առանձին հեռախոսազանգեր, ամեն ինչ, արդեն փաթարվում էր, մտածում էի այլ ընտրանք գտնեմ նրան տեսնելու համար։ Սակայն պարզվեց, որ նա արդեն մտել է շենք, կառավարական շենք, իսկ ասում եմ, ինչ շենք մտնել է կկարողանամ իրան տեսնել, բայց հետ նամուտքից էր մտել, չէի տեսել։ Եվ ես հասկացա, որ անհնար է ոստիկանության ընդդիմությանը հանդիպեցի և հասկացի, որ հնարավոր չի, չեմ կարող ներս մտնել, սակայն իմ հայտարարությունը, ինչ որ ունեի Փաշինյանին անելու, գիտակցելով, որ նա ներսում է և կլսի իմ ցայնը, բնականաբար, ես իմ հայտարարությունը բարձրաձայն արեցի այդտեղից։ Եվ քանի որ սկսեցին արդեն այնպիսի իրավիճակներ ստեղծվել, որ իրավապահ ոստիկանների դուրս չէր գալիս, այնտեղ մարդիկ էին հավաքված խառնաշփոթ էր, բնականաբար ես էլ ավելի բարձրաձայն ասեցի, որ բոլորը հասկանան, որ ես չեմ եկել ինչ որ ավելորդ, ինչ որ ստից, ինչ որ մի ձևական բանի հետևից, ես եկել եմ որդու սպանության դեպքի հետ կապված արտար պետականության պահանջով, ինչը բազմիցս անգամ խոստացել այնքան Փաշինյանը, ինքը հազարավոր անգամներ ասել է, որ պետք է արտար պետական համակարգ լինի, պետք է արտար քննություն լինի, հիմա եկել եմ ասել, որ չկա պարոն Փաշինյան, հիմա երեխու սպանողները դրսում ազատության մեջ են, ճիշտ է, մեկը մեկին մեղադրանք առաջադրված, ինքը դատապատյալը հիմա գործը արդեն 4-րդ տարին է քննության պրոցեսում, բայց մյուսները ազատության մեջ են, եւ կազմակերպիչները, եւ մյուս տանակի հարված հասցնողները, որ մայրը կարող է հանգիստ նստել ու սպասել, թե դրանք ո՞նց են արել իտակավոր։ Ի վերջո արդարությունը պետք է լինի, թե չէ։ Ու այդ ընթացքում արդեն մեծ իրավիճակ ստեցվեց, որ ես հայտարարեցի այն ամեն ինչ, ինչ որ անհրաժեշտ էի գտնում։ Դրանից հետո լրատվամիջոցները շրջապատեցին ինձ, ամենը առանձին-առանձին իմացան, թե ինչու՞ն է կանոնում խնդիրը։ Ես պատմեցի որդու սպանության դեպքը, պատմեցի նաև այլ պաշտոնատար անձանց մասնակցության վերաբերյալ, և հիմնականում Հայաստանի Հանրապետության հրապարակում բարձրաձայնել եմ, որ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Թավթյանը հանցագործ է, ինքը իր գործիքա կազմով, որովհետև իրանք բոլորը ամեն ինչ անում են, որ որդու սպանությունը չբացահայտվի։ Իսկ առանձին քննություններ են ուղարկում, թե գիտեք, գործը վերակնիչ քրեական դատարանում է, մենք ձեր միջնորդությունների կողմ կլինենք, չենք առարկի, որպեսզի այդ քննությունը իրականանա, բայց դուք ներկա պայմ հանցագործի չեք բռնում, հանցագործի չեք գնում ձերբակալել, կասկածյալի հետևից որևէ հետախուզական միջոցառում չեք իրականացում, բազմիցս խաբել են իրանք ինձ, գլխավոր դատախազության տեղակալներ Հայկ Ասլանյանը և Դավիթ Մելքոնյանը ընդունել են ինձ խաբելով, ճանապարհել են, ես դրանց որևիցի խոսքին այլևս չեմ կարող հավատալ, պարբերաբար սուտ խոստումներ տվելով ուղղակի ժամանակն են մերցրել, արդեն 4 տարի ես գործի վրա, դուք ապացույցներ եք վերացնում, դուք հաստեր եք ուզում չեսոքացնել, դուք ամեն անգամ 4 տարին իմ բանը կրկնելով մտածում եք, այդ կրկնողությունը կարող է ինձ համար ինչ-որ բիսի շող արտնասնել, բացառվում ա դա, ու դրանից հետո արդեն սկսվեց այդ ամբողջ արտահայտությունը գտավ ամբողջ սոցիալական ցանցերում, Facebook-ում եւ այլն, որևիցե մեկը դուրս չեկավ, ասեմ, որ անվտանգության աշխատակիցները երևի թե ինձ լրացնելու համար, ասեցին, որ հիմա ես այդպես ենթադրում իհարկե, ասեցին, որ Փաշինյանը դուրս կգաց, ես այդ կհանդիպի, դուք սպասեք նիստից հետո, նիստից հետո ոչ Փաշինյանը, ոչ էլ որևիցե մեկը, չնայած որևիցե մեկին չէր հանդիպի երբևէ, կոնկրետ իրան տեսնելու համար էի գնացել, Փաշինյանը հետ նամասով դուրս է գնացել ու արդեն գնացել է իր գործերով, այսինքն ես անիմաստ տեղը, իրանք ստից ինձ ասեցին դուրս ակալու, որ ես լռեմ, բայց ինչի համար ինձ լրացրեցին, եթե ես ունեի ասելիք, որ կարող եմ ասել մինչև վերջ, բայց եթե ինձ ասեցին Փաշինյանը կգա սպասեք, սա արդեն այնքան ձևական իրավիճակ էր, այսինքն ուզում էին ձևականով ինձ լրացնել, գնաց Փաշինյանը, որևէ մեկը չմոտեցավ, մինչ օրս արդեն 4-րդ օրն է, որևէ մեկից որևէ հեռախոսազանգ կամ որևէ ինչ-որ հայտարարություն չի տարածվել, բացի գլխավոր դատախազության հայտարարությունից, վերջինս հայտարարություն է տարածել, որ կառավարության շենքի դեմ Ռուզան Ադանալյանի կատարած հայտարարությունները անհիմն են, դատախազության գլխավոր դատախազի հասցեին պարբերաբար ինչեցրած մեղադրանքները անհիմն են, այնքան կուզեմ այդ մասը կարդամ, ու միևնույն ժամանակ շատ ցնցող է հայտարարության վերջին մասը, որը բացարձակապես հարիշ չի, բարձր իրավագիտակցության տեշ
լինելու ենթակա, կարծում եմ պիտի լինի դատախազի կողմից, ովքեր նշել են, թե ամեն ինչ սուտ է, իմ վարկածներն է, խմբակային չի, պատվիրված չի, ուսումնասիրել են փաստերը, չի պարզվել, սուտ են խոսում, բոլոր փաստերը կա, բոլոր ապացույցները կան, իրանք ուղղակի զուտ ձևակերպումներով, վերացական և ընդհանրական իմաստ տալով, փորձում են ուղղակի ստվերել իմ կողմից բերված փաստերն ու ապացույցները, բայց դրանք քո չեն փախնելու գործի միջից, ինչքան ուզում է ասել, չի ապացուցել, գործի մեջ ապացույցը դրված է, ու վերջում այդ արդարին հետևյալ մտքերը ուզում եմ ընդհանրապես ասել. Այսպիսով, որքան էլ փորձ արվի հասկանալ ոչ թե կորից մոր վիշտը և արտարությունն վերականգնելու յուրովի ընկալումները, հարգի փաստել, որ բացարձակապես անհիմն և անարտարացի են ինչպես ՀՀ գլխավոր դատախազության, այնպես էլ անձամբ ՀՀ գլխավոր դատախազի հասցեին Ադանայանի կողմից բարբերաբար հնչող մեղադրանքները, իրողություններն ու փաստերը խեղաթյուրելու, յուրովի մեկնաբանելու և այդ կերպ հանրային թյուր կարծիք ձևավորելու ցգտումները։ Այս տողերը կարտավից հետո ես կարող եմ ասել, որ սա ընդամենը կարող է գրել մի հանցագործ պաշտոնյա, ով փորձում է ուղղակի խաղալ ոչ թե կորուս մոր էմոցիաների վրա, որը եթե ինձ մոտ ստացվի, դա չի էլ բացառում և պիտի լինի դա բնական է, բայց երբ դատախազությունը ոչ իրավական տեսանկյունից, ես սովորական քաղաքացի լինելով հանդերձ գիտակցում ու տեսնում եմ, որ ոչ իրավական տեսանկյունից կատարված վերլուծություն է, սովորական ոնց որ հեշտի միջի գրված սովորական ոչ իրավական վերլուծության հոդված պատմություն, այդ պատմության տողերից վերցված ոնց որ մի հատ հատված լինի, ինչ է նշանակում իր պատկերացմամբ խեղաթյուրված փաստեր, ինչ են ժամ անհիմն մեղադրանքներ հնչեց այդ դատախազի, անհիմն չի, հաղորդում եմ տվել դատախազի վերաբերյալ, փաստեր ունեմ ներկայացնում, չեմ ուզում, այդ փաստերը ինչի՞ չեք կանչում ինձանից ուզեք, բայց առհասարակ նման քննություն է ընդհանուր ձեռքում, որ խոսելով չի, մենակ բառերով ասում եք հանցագործը հանցագործ չի, այո դուք հանցագործ եք, դուք թաքցնում եք, ես մշտապես ասել եմ և ասում եմ, թաքցնում է պատվիրված խմբակային սպանությունը որդուս, ու դրա մեջ ներգրավված է և դատախազը գլխավոր, և Գևոր Կոստանյանը, որ հիմա հանձնաժողով է ղեկավարում, ազգային ժողովում, ինքնը արա ինքն է եղել գլխավոր դատախազ, և Ռաֆի Ասլանյանը, ով Երևան քաղաքի դատախազն էր, այն ժամանակ Շիրակի մարզի դատախազն էր, իրավունք ես ամեն ինչ եղել, հիմա էլ մեղադրանքի պաշտպանության և դատական ակտերի բողոքարկման վարչության պետան նշանակվել Արթուր Տարտյանի որոշմամբ, ու բնականաբար իրան մոտ է գրում ես որոշ բողոքնես, ինչ աններ ու Ռաֆի Ասլանյանը, ասում է հա ես որ Շիրակի մարզի դատախազի սխալ եմ քննել գործը, ամեն բան թաքցրած է, ես ասում եմ ես փաստեր ունեմ, դուք ոնց եք ճահել երիտասարդ տղայի խմբակային սպանությունը թաքցուն, մի հոգու մեղադրանքի կառաջադեմ, մյուսներին պահում պահպանեք, հիմա ինչ եք անում, են մնացած հանցագործներին ճրաղացին ճուրեք լցնում, հա, դուք են մյուս հանցագործներին ցույց եք տալիս, որ այո, մենք կոռումպացված նախաքննություն ենք իրականացրել, գնացեք ազատ ֆորֆորացեք ձեր համար, ձեր ասածը դա է, միանշանակ դա է իրանց ասածը, ու Փաշինյանից որևէ տեղաշարժ չկա, շատ կներեք, հիմա իր ասածները բացարձակապես իրատեսական չեն, բացարձակապես գործում, պրակտիկայում գոյություն չունի, որ իրականանում են արտար դատախազություն, որ նախաքննական մարմինները արտար, այդ թվում նաև արտար քննություն չի իրականացում ոչ հատուկ քննչական ծառայությունում, ոչ էլ ազգային անվտանգության ծառայությունում, ես կարող եմ բացառիկ օրինակ փաստեր բերել, օրինակներ բերել, այնպես որ այն ինչ որ ես ասում եմ, ամեն բոլորը փաստավորված են, բոլորը ապացույցներն են, դրա համար չեն գալիս ինձ հետ հանդիպելու, ես գլխավոր դատախազին եմ կոչանում, եթե նման հայտարարություն եք տարածել ու առանց անհարմար զգալու գրել եք, թե հասարակության մոտ քյուր կարծիք ձևավորելու ցգտումները, ուրեմն ես որդի կործրած մայրս, պիտի հասարակության մեջ թյուր կարծիք ձևավորելու ցգտումների համար, նման իրավիճակների մեջ հայտնվեմ, չարաչար սխալվում եք, դա հանցագործի հեշտական մտայնությունն է, ինչպես եք ձեզ թույլ տալիս նման իրավիճակին նման գնահատակատար, ես կարծում եմ, որ իրանք մանիպուլյացիա են ենթարկում հասարակությանը, պարզապես իմ վերած փաստերը ստվերելու, ապացույցները խեղաթյուրելու ու զուտ հասարակությանը ցուցադրելու իրանց հանցագործությունը պարտակելու, ցուցադրական են մասը, թե ուզում եմ հասարակության մեջ թյուր կարծիքներ ստեղծել։ Տիկին Ադանալյանի վերջը սպասում եք վարչապետի հետ հանդիպում որևէ ձևով և ձեր հետագա քայլերը որոնք են լինելու։ Ճիշտ ասած վարչապետը այս ամենից հետո, եթե պիտի անտեսես ամեն ինչը և վարչապետը պիտի գիտակցաբար չմոտենա այս իրավիճակին, որի վերաբերյալ ինչպես նախկինում հիմա ևս ասում եմ, որ ազգային ժողովի պատգամավոր եղած ժամանակ ինքը իմացել է այս մասին,
ինքը զբաղվել այս գործով, սակայն եկել է մի բահ, որ ինքը այս գործը թողել է եւ չի զբաղվել։ Ինչը իմ մեջ ողջամտորեն կասկածը առաջացնում, որ դերևս այն ժամանակ ազգային ժողովի պատգամավոր եղած ժամանակ իր հարցում արտատախազին ու ստացել խեղաթյուրված պատասխան, ես արդեն կապ եմ տեսնում Նիկոլ Փաշինյանի եւ դատախազի միջեւ։ Եվ ներկա պահին արդեն վարչապետ եղած ժամանակ, եթե նա չի ուզում հետադարձ հայացքը եւ ներկա պահին իմ բողոքի փաստակներին անդրադառնալ կամ համապատասխան միջոցներ ձեռնարկել հանցագործ դատախազի վերաբերյալ, այո, նախկինում ուրեմն հետեւություն։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի պատգամավոր եղած ժամանակ իմ գործը հետաքրքրվելով, հետևողական լինելով դատախազության այդ հարցերը պատասխաններ տալու ծառայությունը, եթե ընդհանրք չի տրվել, հետևաբար նրանց միջև առաջացել է որևէ փոխպայմանավորվածություն։ Սա այն սուբյեկտիվ կարծիքն է եւ շատ համապատասխան է իրականությանը։ Սա պետք է միանշանակ քննության։ Ձեր հետագա քայլերը։ Իմ հետագա քայլը եւ շարունակելու եմ փողոքը միջազգային կառույցների ընդունելու, անկախ այն բանից վարչապետ ինչպեսի ինչ քրոշունցից գտա, իմացել եմ ոչ որ ինադու, ես չգիտեմ դա ինչքանով է իրականության համապատասխանում, որ ինքը ինադու բաներ անում, ասել որ այդ կնոջ գործը չպետք է անեք, որովհետեւ ես իրանկատմամբ փողոքներ եմ ներկայացում առավել եւս հրաապարակապ։ Այդ տեղեկությունը ես չգիտեմ որքանով է ճիշտ, բայց ստացել եմ նման տեղեկություն, պիտի բարձրաձայնեմ, որ եթե ական ինադուի արվում իմ հանդեպ, կարող է ինադու շարունակել, դա պաշտոնատար անձին ոչ արի, պաշտոնական անձի բարոյական կերպարին ոչ արի, իսկ մանկական իրավիճակ է, ես չեմ պատկերացնում, մարդը կարող է նման իրավիճակում կինասմա երեխու սպանել են, այս իրավիճակն է, բացի դրանից կամ չի նշանակում սոցիալական ցանցերում այնպեսի մի հարցակում տեղ ունեցավ այդ տեսանյութից հետո, ոնց որ ես գնացելի Փաշինյանի տուն էի ուզում, փող էի ուզում, ինչ աշխատանքի ասում երեխու սպանել է դատախազը քննության չի առնում պատշաճ բազմակողմանի եւ օբյեկտիվ թաքցնում են ես ես պահանջը կարող եք ասել ուր կարող եմ գնալ ասել շարունակելու եմ պայքարել բոլոր միջոցներին դիմելու եմ ես չեմ կոտրվելու ես չեմ վհատվելու անկախ իմ բանից թե հասարակության ուղղված խավը ինչպեսի վերաբերում ցույց կտայց բացարձակապես դրանից չեն հետաքրքրում իմ երեխայի սպանության գործով քրեական գործը մարկապաստել ապացույցները որևէ կերպ չեն կարող ծածկվել որևէ քաղաքացու գիտակ թե անգրագետ քաղաքացու որևէ մեկնաբանության